Marea Hojac. Și mă rog. Ți-a văd, tanem, în ce-l seronesc ță. La vel ghidez, iesut orice. Ազատությանը համար։ Մերսի մեծ ախպեր։ Քո վերաբերմունքի համար։ Միշտ հաճելի է, որ կան մարդիկ, որոնց համար դու մեկ չես։ Կարիք կա ասելու, որ կարող ես իմ տանը ապրել։ Դու ինչպես միշտ մտածում ես բոլորի մասին։ Ես ինչպես միշտ ուզում եմ, որ դու միշտ իմ կողքին լինես։ Ես ու Ժանոն են մարդիկ ենք, որոնց դու ուզում ես միշտ քո կողքին տեսնես։ Հա, իմիջալուց, ուրա Ժանոն, տեղյակ չես պահել, որ դուս են գալի։ Ես չեմ հիշացրել, ինքն էլ երևի մոռացել։ Ինչից վերցրիր։ Որ ասում եմ, ուրեմն մի բան գիտեմ։ Ինչ ես անում։ Սանք եմ ամոթանք տամ էդ ավազակին, որ ստեղ չի, հետնել մոռացելը։ Դիտեղ է հեռախոս։ Ինչ է աղը։ Իմացել աշան։ Ինչ այմ ասը։ Դե, որ ներուժը իրա հերը չի։ Հել ինչ այմ ասը։ Են, որ ես են մարդը չեմ, ում կարելի է բարերար համարել։ Ես ինչ վատ լուրով դիմավորեցիր ինձ լև։